Աբխազիայում մի հատ չինովնիցա ասել ա, որ ռուսները շատ քձիպ են, գալիս են Աբխազիա ընդամենը 300 ռուբլեով և ուտում են դոշիրակ։ Այ դրա վրա ամբողջ Ռուսաստանում մեծ շուխուր են դրել ու հիմա Աբխազիայի պլաժերը դատարկ են, ոչ մեկ չի գնում հանգստանալու, իսկ իրար վրա ռուսները հոլովակ են անում, ասում են մեզ նեղացրել են, մեզ վիրավորել են, մեզ նվաստացրել են։ Չեմ ասում այն պահը, որ լավ էլ իրանց Թուրքիայում նատաշկա են ասում ու լավ ստորացնում են, բայց իրանք դրանից չեն նեղանում։ Նեղացել են միայն ամբողջ Աբխազիայից ընդամենը մի հոգի է ասել, բայց ամեն տեղ գրում են մի հոգի է ասել, բայց իրանք բոլորը էդ են մեր մասին մտածում ու միլիոնավոր դիտումներ են հավաքում իրանց հոլովակները, հազարավոր, նայում ես մի 7-8 հազար կոմենտ ա գրած ու բոլորը նույն ոճի, ես ուզում էի գնալ, բայց չեմ գնա։ Ձեզ եմ հայեր ցույց տալիս, որ չնայած Վրաստանը ճանապարհը փակեց մեր համար, չթողեց մեզ ոչ զենք բերեն, ոչ անգամ շտապ օգնության մեքենաները ներս մտնեն մեր երեխեքի համար ու բերեց ջիհադիստներին ու Իսրայելի զենքը իրա օդով ու երեխեքին սպանեցին, Եռաբլուրի տղաների կեսը մահացել են, որովհետև Վրաստանը չթողեց օգնությունը գա մեզ, զենքը գա իրանց համար, իսկ իրանց էլ սպանեցին Վրաստանից բերած զենքով ու դուք աննամոթաբար, անթասիբ ձևով մեկ ա գնում եք Վրաստան հանգստանալու։ Ինչ պետք է անեն ձեր գլխին, որ դուք ռուսի թասիբը ունենաք։ Նայեք ազերիների թասիբը, իրանց ոչխար եք ասում, կոյունների թասիբը նայեք։ Երկու հատ մաֆիոզի են սպանել Ռուսաստանում, իրանք ամբողջ ազգով ինչ շուխուր են բացարել, ինչ օյն են դնում ռուսների գլխին։ Իսկ դուք, որ մի հատ հայի կարգին հայի բռնում են, մի բան են անում, սպանում են, դուք ձեր ասածը էն ա, երևի մի բան արել ա, էլի, դե ճիշտ ա, էլի, մենք հայերով մեզ լավ չենք պահում, հաստատ մի վատ բան արել ա, էլի, ռուսը շտենց բան չէր անի, ուրեմն հայերը մեղավոր են։ Ստեղ մաֆիոզի մարդասպաններին են իրանք բռնել ու սպանել։ Մեկը արդարացնում են, ասում են, դու ով ես, որ մեր ազգին տենց վերաբերվես։ Հայեր, ձեր գլխին ինչ ասես անում են, դուք արդարացնում եք ձեր աբյուզերին։ Էդ ինչ հիվանդություն դուք ունեք, էդ ինչ դիագնոզ ա պետք ձեզ դնել ամբողջ ազգին, բայց ճիշտով, որ դուք ձեր բուլլի անողին, ձեր աբյուզեր անողին այդտենց արդարացնում եք ամեն հարցում, հա՞։ Վրացու, ազերու, ռուսի թասիբը ինչի դուք չունեք, ինչի դուք ձերը չեք պաշտպանում։